Ցայք հեռուստաընկերության ուղիղ եթերում այսօր լրատվականի արտահերթ թողարկումն է, բարև ձեզ։ Այսօր հունիսի 7-ն է, օրը կիրակի, երկրում տեղի են ունենում խորհրդարանական ընտրություններ։ Այսօր լրատվականի ստեղծագործական թիմը կաշխատի արտակարգ ռեժիմով լուսաբանելով ներողություն, ընտրությունների ու քվեարկության ընթացքը։ Հայաստանում 2005 ընտրատեղամասերն առավոտյան ժամը 8-ից սկսել են իրենց աշխատանքը։ Ընտրողների ռեգիստրումն գրկված ընտրողների ընդհանուր թիվը կազմել է 2,485,851։ Ընտրատեղամասերը կգործեն 12 ժամ մինչև երեկոյան ժամը 20:00։ Հիշեցնենք, ազգային ժողովի ընտրությանը մասնակցում է 18 քաղաքական ուժ, 2 կուսակցությունների դաշինք և 16 կուսակցություն։ Մեր նկարահանող խմբերը ևս հետևել են ընտրատեղամասերի բացմանը և քվեարկության ընթացքին։ Հարկ է նշել, որ քվեաթերթիկների վրա որևէ նշում հարկավոր չէ կատարել։ Ընտրողից ընդամենը պահանջվում է իրեն տրված քվեաթերթիկների տրցակից ընտրել նախընտրած համարի քվեաթերթիկը և դնել ծրարի մեջ։ Մանրամասները տեսանյութում։ Առավոտյան 8-ից բացվեցին Հայաստանի Հանրապետության բոլոր 2005 տեղամասային ընտրական հանձնաժողովները։ Քվեարկությունը արդեն մեկնարկել է։ 220 ընտրատեղամաս ունի մեր մարզը, այժմ ես 31-ի կոտորակի ընտրատեղամասում եմ, որտեղ դուք արդեն տեսնում եք ընտրողների հոսքը մեկնարկել է։ Նշեմ, որ այս ընտրատեղամասը ամենամեծն է Շիրակի մարզում։ Տեղամասի ընտրողների քանակը 1778 է։ Մենք 7-ից ավելի շուտ ոստիկաններից ընդունել ենք չարկիզվող պահարանը, տեղամասը գույքը, ամեն ինչ նորմալ է եղել, վստահված անձանց ներկայությամբ բացել ենք պահարանը, գործառույթները նորմալ անցկացվել է, վիճակ։ Ձեզ պետք է այսպիսի ծանոթություն տված լինեն ոստիկանությունից։ Բայց կոնկրետ չեմ տրվելու ձեզ, որովհետև օնլայնով ենք հայտ ենք դրացնում անունազգանունը, գալիս է, որ այս Խնդրում եմ վերջնակացության մեջ նայեք ձեր անունազգանները, ամենավերջում պետք է լինի։ Հարգելի հեռուստադիտողներ, ուզում եմ նաև տեղյակ պահել, որ օրվա ընթացքում լինելու ենք համայնքներում և գյուղական բնակավայրերում, տարբեր ընտրատեղամասերում տեսնելու ինչպես է ընթանում քվեարկությունը և արձանագրելու հնարավոր ընտրախախտումները։ Գյումրու թիվ 31 կոտորակ 2 ընտրատեղամասում մինչև առավոտյան 9:00-ի դրությամբ ընտրողների հոսքը բավականին մեծ է և հանձնաժողովի նախագահի գնահատմամբ որևէ ընտրախախտում մինչ այս պահը չի գրանցվել և բնականոն հունով ընտրության կարգը ընթանում է։ Բացեք, երկարությամբ դրեք մեջը, որ ես անյունը երկարությամբ առանց դրոշմակնիկ պետք է կրծնի այդ բաց Ընտրելու իրավունք ունի 1781 ընտրող, որի մեջ մտնում են նաև ոստիկանության ծառայողները և ըստ գտնվելու վայրի ընտրողները, ներկա պահին 15 հոգի են քվեարկել։ Նորմալ աշխատանքային ընթացք է, պատրաստվել ենք նորմալ, ժամը 8-ին բացել ենք ընտրատեղամասը, պատրաստ ենք ընտրություններին։ Խնդիրներ չեն առաջացել։ Ինչպես արդեն նշեցի, մեր նկարահանող խմբերը վաղ առավոտից շրջում են ընտրատեղամասերում և հետևում այդտեղ իրականացվող գործընթացին ընտրական։ Քաղաքական ուժերի ներկայացուցիչները ևս մասնակցում են քվեարկությանը կատարելով իրենց քաղաքացիական պարտքը։ Քվեարկությանը մասնակցել է նաև պատգամավորի թեկնածու Նազելի Բաղդասարյանը։ 1362 ընտրող ունի թիվ 31 կոտորակ 56 ընտրատեղամասը համեմատաբար Գյումրու փոքր ընտրատեղամասերից է և կարելի ասել նաև ոչ մատչելի։ Գյումրու այս ընտրատեղամասում մինչ այս ընտրել է շուրջ 80 մարդ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ ընտրելու իրավունքը իրացնելու համար ձեր ընտրատեղամաս կարող եք մոտենալ մինչև 20:00-ն։ Այժմ դուք տեսնում եք ընտրողները հերթով քվեարկության 5 քայլերով կատարում են իրենց ընտրությունը։ Առաջին անգամ ընտրող քաղաքացիներ ինչպես նախապես հայտարարել էր Կենտրոնական ընտրական հանձնաժողովը, փոքրիկ հուշանվերներ են ստանում։ Այս պահի դրությամբ 76 հոգի ընտրող ունենք, սկսել ենք ժամը 8-ին, բացակա անդամ չունենք, ամեն ինչ նորմալ ընթանում է, ունենք վստահված անձիկ, դիտորդներ,
Համերաշխ նորմալ ընտրություն ենք անցկացնում։ Ընդհանուր ընտրողների թիվը ինչքան։ 1362 ընտրող ունենք ընդհանուր թիվը, այս պայթրությամբ 70 քանի հոգի են ընտրել։ Սա Շատ լավ, այսինքն այս պայքարությամբ որևէ խախտում չունենք։ ոչ մի խախտում, ոչ մի բան, ոչ մի խախտում չունենք, վստահված անձիկ տեղում են, դիդոշները տեղում են։ Պետք է նաև նշեմ, որ այս ընթացքում իրենց ընտրելու իրավունքը իրացնում են նաև թեկնածուները մեր նկարահանման պահին, հենց այս 31-ի կոտորակ 56 ընտրատեղամասում քվեարկեց նաև քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավորի թեկնածու Նազելի Բաղդասարյանը։ Ինչպես Հայաստանի Հանրապետության շատ ու շատ քաղաքացիներ, այսօր վաղ առավոտյան իմ քաղաքացիական պարտքն եմ կատարում հանուն ազատ, ինքնիշխան, ապահով, անվտանգ եւ խաղաղ Հայաստանի։ Եվ գիտակցում եմ, որ իմ, ձեր ու մյուսների ընտրություններից է կախված իմ եւ ձեր երեխաների ապագան։ Մեր նկարահանման պահին մենք նկատեցինք, որ քաղաքացիները հիմնականում ընտրական կարգի մասին են հարցեր տալիս, ինչպես պետք է քվեաթերթիկը տեղադրեն ծրարի մեջ, նշում պետք է արվի, չպետք է արվի եւ նաեւ արձանագրել ենք մեկ ուղղորդման դեպք։ 880 ընտրող ունի 31-ի կոտորակ 55 ընտրատեղամասը, հանձնաժողովի նախագահն այստեղ մեծ զրույցում արձանագրեց, որ բավարար ակտիվություն է նկատում, հավելեց, որ մինչև այս 10:00-ն ընտրախախտումներ այս ընտրատեղամասում չեն արձանագրվել։ Կարապետյան Անահիտ։ Բացունանց ընտրող ունենք այս ժամի համար, ոնց որ շատ ակտիվ է թաղի ժողովուրդը։ Ընտրախախտումներ կամ եւ այլն գրանցամատյանով արձանագրել եք, թե ոչ մինչ այս։ Դերևս ոչ, փառկաս։ Նորմալ են տանում, խնդիր չեմ տեսնում, մենք լավ տեղեկացված ենք, ժողովուրդը հետևում է մեր ցուցումների, ոնց որ թե ամեն ինչ նորմալ է, փառկասում։ Եվ նաև հիմնականում քաղաքացիները ինչից են դժվարանում ընտրության ընթացքում, մասնավորապես տարիքները շատ օրինակ գրիչի հարց են չէ տալիս։ Այո, մի օգնող ենք ունեցել միջես պահը եւ այստեղ մի հատ հաշմանդամ եղել, որ թեկա սանդուղք էր պահանջում, ոնց որ թե ուրիշ խնդիր դեռ չենք ունեցել։ Գյումրու 32-ի կոտորակ 28 ընտրատեղամասում 10:00-ի դրությամբ քվեարկել է ավելի քան 100 ընտրող 1585 ընտրողից։ Այստեղ հանձնաժողովի նախագահի խոսքով եւ նաեւ գրանցամատյանում չկային ընտրախախտումներ չեն գրանցվել եւ ես մեր հեռուստադիտողներին նաեւ հիշեցնեմ, որ Շիրակի մարզն ունի 209,519 ընտրող, մինչեւ 20:00 դուք կարող եք մոտենալ ձեր ընտրատեղամաս ու կատարել ձեր ընտրությունը։ Ընտրողների հոսքը առայժմս շատ լավ է, միջադեպեր չունենք, այստեղ քվեարկողների թիվը 1585 է, այստեղ ունենք դիտորդներ, ունենք նաև վստահված անձեր, շատ լավ ընտանում է, չգիտեմ, ասում եմ, մի երկու հոգի ինչ-որ բան օգնեցին էլ մի երկու հոգի, թե չէ խոչընդոտներ չկա, ընտանում է շատ լավ, հուսանք որ մինչև վերջ լավ եղնի։ Իրենք իրենց օգնողների հետ են։ Հա, այստեղ ես կարող եմ մենակ, ավելի լավ է մեզ ուղղակի ձեռնափայտով էր, հետո գնաց դե այդ մարդս, մի կերպ գնաց։ Այդ գրիչը ուզում են, չէ՞։ Հա, գրիչը հարցրեցին, գրիչ ասեցի առանց գրիչների, որտեվ գրիչ մեզի պետք չէ, քվեաթերթիկը մենակ ծալելու ընթացքն է, անդադ հանձնաժողովի աղջիկները ասում են մի ծալեք, նորից այնտեղ հարցնում են, նորից ուղում են էլ իրենց սխալ այսպես ասած։
Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեն իրազեկում է, որ վերջին ամիսների ընթացքում ստացված բազմաթիվ օպերատիվ հետախուզական տվյալների եւ քաղաքացիների ահազանգերին հետամուտ լինելով, այսօր Հանրապետության ամբողջ տարածքում օրենսդրությամբ իրեն վերապահված ողջ գործիքակազմի կիրառմամբ ժամանակակից տեխնիկական սարքավորումների, այդ թվում անօդաչու թռչող սարքերի գործադրմամբ իրականացնելու է լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումներ, որոնք բացառապես միտված են լինելու ընտրակաշարք տալու եւ ստանալու հանցավոր սխեմաների մեջ ներգրավված անձանց բացահայտմանը եւ չեզոքացմանը։ Հաշվի առնելով ընտրակաշարք տված եւ ստացած անձանց վերաբերյալ հարյուրավոր օպերատիվ տվյալների առկայությունը եւ խոզարկությունների արդյունքում հայտնաբերված հազարավոր քաղաքացիների տվյալներ պարունակող ցուցակները կոմիտեն զգոնության կոչ է անում։ Եվ միաժամանակ հորդորում գիտակցել պատասխանատվության անխուսափելիությունն ու վերջնականապես մերժել ընտրակաշարքի արատավոր երևույթը։ Դիտենք հակակոռուպցիոնի հերթական բացահայտումը։ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի եւ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայողների կողմից իրականացրած միջոցառումների հիման վրա հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնված քրեական վարույթով փաստական տվյալներ են ստացվել կուսակցություններից մեկի դաշինքի падգամավորի տեխնացուի կողմից ազգային ժողովի ընտրություններին հիշյալ դաշինքի օգտին քվեարկելու պայմանով Լոռու մարզի մի շարք բնակիչների ընտրակաշարք տալու դեպքերի մասին։ Այս շաբաթվա մեջ ուզում եմ հանդիպեմ, քննարկենք։ Ես ասեցի փորձ ունեք, ասի հա, փորձ ունեմ։ Համ վստահված եմ եղել, համ հանձնաժողովի անդամ եմ եղել, տարբեր ազգային ժողովի ողջույն։ Լրիվ ուրիշ բան եմ մտածել։ Քո համար բան դեշնեմ։ Տնից օրը բան կանի 30-ամյակից դա լավ կնշենք ես ու դու։ Բայարա նշելով փողը հասնում է քվեարկությունը որ դնում ես, այդ մարդը 100 ամեն ընտանիքներին 100 գումար է հասնում։ Բացա ես էլ ընտրեմ։ Հա, բանա, տեխնացությունը որ դնում է, խոսքի օրինակ ընտրում ես, 100 փող է հասնում ցավը։ Բայց ո՞ւմ են փողը տալը, իմանամ ես կընտրեմ։ Բանը, սենց ասեմ, անունի չէ, Արման Ավետիսյան ցավը տանեմ, երևի ընտրությունների։ Բայց ո՞նց է փողը վերցնելու։ Ես այսօր կորը պետք է հանդիպեն հետը ցավը տանեմ։ Դու հանդիպի ասա մի հոգի կայի, կընտրի քեզի, բայց հաստատ կամա տալն փողը։ Հա, ամեն ընտանիքին ով էլ որ ընտրում է 100 Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնված քրեական վարույթով ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խոզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։ Եվս մեկ անգամ հորդորում ենք զերծ մնալ ընտրակաշարք տալու եւ վերցնելու արատավոր երևույթից։ Հունիսի 7-ի ազգային ժողովի ընտրություններին Շիրակի մարզում ընտրելու իրավունք ունի 207,096 քաղաքացի։ Մարզում գործում է 220 ընտրատեղամաս, որոնք ընդգրկված են 4 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովների կազմում։ Այլ մանրամասները տեսանյութով։ Շիրակի մարզում ընտրելու իրավունք ունի 207,096 քաղաքացի։ Մարզում կգործի 220 ընտրատեղամաս, որոնք ընդգրկված են 4 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովների կազմում։ Թիվ 30 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովն ունի 63 ընտրատեղամաս, ավելի քան 26,000 ընտրողով։ Թիվ 31-ը կաշխատի 58 ընտրատեղամասերով, որտեղ ընտրելու իրավունք ունենան ավելի քան 80,000 քաղաքացիներ։ Թիվ 32 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի ենթակայությամբ գործում է 44 ընտրատեղամաս, ավելի քան 47,000 ընտրողի համար, իսկ թիվ 33-ը կաշխատի 55 ընտրատեղամասերով, սպասարկելով ավելի քան 37,000 ընտրողի։ Ընտրություններին ընդառաջ քաղաքացիներին հիշեցվում է նաև, թե ինչպես կարող են պարզել իրենց ընտրատեղամասի հասցեն։ Թիվ 30 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ Արաքսիա Կիրակոսյանի խոսքով ընտրողները կարող են այցելել իրենց ավանդական ընտրատեղամասերը, որտեղ արդեն փակցված են ընտրացուցակները, իսկ քվեարկությունից 2 օր առաջ կփակցվեն նաև վերջնական ցուցակները։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքում Elections.am ամբողջ տեղեկատվությունը հրապարակված է, բացի նրանից, որ մարդիկ կարող են իրենց անուն-ազգանունով գտնել, որ տեղամասում են քվեարկելու, տեղամասի այդ նույն հասցեում քվեարկելուց բացի տեղամասի հասցեն կարող են գտնել տեղակայման վայրը եւ անգամ թե նույն հասցեից իրենց ընտանիքի բոլոր անդամների տվյալները, ովքեր ընդգրկված են ընտրական ցուցակներում, բնականաբար այդ կերպ նաեւ կպարզեն, թե ովքեր ընդգրկված չեն եւ կկարողանային ավելի շուտ իհարկե պետք է հստակեցնել, բայց
ամեն դեպքում մինչև ընտրության օրն էլ այդ տվյալները ամբողջը հրապարակված է, շատ հեշտ հասանելի տարբերակով համացանցում որոնման դաշտով կարող են գտնել ողջ տեղեկատվություն նաև իրենց տեղամասի գտնվելու հասցեն։ Մյուս կողմից կենտրոնական ընտրական հանձնաժողովն արդեն ավարտել է քվեաթերթիկների տպագրության գործընթացը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի մամուլի քարտուղար Սեյեդ Աղուկասյանի տեղեկացմամբ ընտրություններին մասնակցող բոլոր քաղաքական ուժերի համար տպագրվել է ընդհանուր 47 միլիոն 307,608 քվեաթերթիկ։ Յուրաքանչյուր կուսակցության կամ դաշինքի համար նախատեսվել է 2 միլիոն 628,376 քվեաթերթիկ, ինչը շուրջ 5%-ով գերազանցում է ընտրողների ընդհանուր թիվը։ Հարգելի ընտրող, հիշեցնում եմ, որ ընտրությանը մասնակցում է 18 քաղաքական ուժ, 16 կուսակցություն եւ 2 դաշինք։ Քվեաթերթիկների տրցակից բացակայելու է 13 համարի քվեաթերթիկը, որովհետև այդ թվի ներքո հանդես եկող կուսակցությունը ներկայացրել է ինքնաբացարկի դիմում։ Ձեզնից յուրաքանչյուրը տեղամասում պետք է ստանա 18 քվեաթերթիկ։ Ընտրված քվեաթերթիկը պետք է առանց որևէ նշում կատարելու կամ ծալելու տեղադրվի ծրարի մեջ, որից հետո ընտրողը մոտենում է հանձնաժողովի համապատասխան անդամին, ծրարի վրա փակցվում է ինքնասոսնձվող դրոշմանիշը եւ ընտրողն անձամբ այն գցում է քվեատուփի մեջ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը եւս մեկ անգամ ընդգծում է, որ քվեարկության գաղտնիությունը ոչ միայն ընտրողի իրավունքն է, այլև պարտականությունը։ Ընտրողը քվեարկությունից հետո պետք է անմիջապես լքի տեղամասը եւ չբարձրաձայնի իր կատարած ընտրությունը։ Աստղիկ Խաչատրյան, Խանով Անիսյան, այսօր։ Որքանով է մտահոգիչ արտերկրից, մասնավորապես Ռուսաստանից Հայաստան ժամանող քաղաքացիների մասնակցությունը համապետական ընտրությունների քվեարկությանը։ Արդյոք այն կարող է էական ազդեցություն ունենալ ընտրությունների արդյունքների վրա։ Դրսից ժամանած ընտրողներն ու երկքաղաքացիության հարցը համապետական ընտրությունների ֆոնին տեսանյութում։ Որքանով է մտահոգիչ արտերկրից, մասնավորապես Ռուսաստանից Հայաստան ժամանող քաղաքացիների մասնակցությունը համապետական ընտրությունների քվեարկությանը, արդյոք այն կարող է էական ազդեցություն ունենալ ընտրողների արդյունքների վրա։ Սպասել, որ պիտի ընտրություններին մասնակցեն 78%, ինչպես եղավ Հունգարիայում, բան է, անիմաստ է։ Ընտրություններին մասնակցության մակարդակը Հայաստանի անկախության տարիներին միջինում շուրջ 50% է կազմել, եւ հանրության մի հատված մշտապես եղել է հիասթափված կամ քաղաքական գործընթացներից հեռու։ Ժուրնալիստների ասպարեզ ակումբի խորհրդի նախագահ Լևոն Բարսեղյանի գնահատմամբ արտերկրից ժամանած քաղաքացիների հաշվին այն կարող է հասնել 55-ից 58%-ի։ 50,000-ից 120,000 մարդ բերելու դրսից, բերել եմ ասում, որտեղ դա բերել է կոչվում, էլի։ Մասնակցել տալ եւ տանել դա արդյունքների վրա 3, 4, 5, 7%-անոց կշիռ ունի, ինչը 5-ից 10-11 մանդատ կարող է լինել, ինչը զգալի թիվ է։ Բարսեղյանը սակայն բարոյական տեսանկյունից խնդրահարույց է համարում այն իրավիճակը, երբ տարիներ շարունակ Հայաստանից դուրս բնակվող քաղաքացիները գալիս են միայն քվեարկության նպատակով։ Հայաստանի դեպքում գումարած Ռուսաստանից եկող մեր խիստ հայրենասեր հայրենակիցները, որոնք ասում են, որոնցից մեկը Կուրսկից, Երևանում ասում էր, իմ համար մեկ է ինչ կլինի, կարևորը որ այս ինչ մարդը լինի լավ, ազատ լինի, բախտավոր, չգիտեմ, շատ ենք սիրում իրան, լավ եք անում, բայց 5-10 տարին մեկ գալ Հայաստան, գալ որոշել, որ այստեղ իշխանություն է լինելու այս ինչ մարդը եւ թողնել գնալ, հետնել ասել մեզ չի հետաքրքրում, մենք 50 հոգի ենք, 60 հոգի ենք, բան է, բացարձակ բարոյական իմաստով անընդունել է, դա անբարոյականություն է։ Դեռ նախորդին տարածվում էին տեսանյութեր առ այն, որ Հայաստան ժամանող մի շարք անձինք օդանավակայանում 25-օրյա վարժանքներին մասնակցելու ծանուցագրեր են ստանում, ինչը Լևոն Բարսեղյանը անլուրջ է համարում այն առումով, որ եթե անձը եկել է ընտրակաշառքով, ապա պետք է ոչ թե վարժանքի մասնակցի, այլ քրեական գործով անցնի։ Ընտրակաշառքով եկածի դեպքում պետք է ոչ թե ծանուցագիր ստանան բանակի, այլ հարցաքննության ծանուցագիր պետք է ստանան, մեղադրանք պետք է ստանան եւ գնան դատվեն, նստեն եւ այլն եւ այլն։ Իսկ եթե չկա նման կասկած, հիմքեր չկան, որ դա եղել է ընտրակաշառքով, հատուկ բոլոր եկածներին ծանուցագիր տալ, սա դիտավորություն է։ Նրա համոզմամբ խնդրի լուծման համար անհրաժեշտ է ավելի խորքային քննարկում իրականացնել երկքաղաքացիության ինստիտուտի շուրջ։ Պետությունը միշտ չէ, որ ամբողջական տեղեկություն ունի երկքաղաքացիների թվի վերաբերյալ, ինչը լրացուցիչ խնդիրներ է ստեղծում քաղաքական գործընթացների կազմակերպման եւ վերահսկման տեսանկյունից։ Ես օրինակ համարում եմ, որ Հայաստանում իշխանություն ձևավորելու իրավունք պիտի ունենան միայն ՀՀ քաղաքացիները։
միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ունեցողները։ Սա անընդունելի է շատերի համար, իշխանության համար էլ է գուցե անընդունելի, ախր մեր հայրենակիցներն են, հասկանում ենք, բոլորս էլ ունենք ազգականներ, բաներ, ծանոթներ, ընկերներ, որոնք երկքաղաքացի են եւ նույնիսկ շատ ավելի բարեխիղճ քաղաքացի են, քան հենց բուն Հայաստանի Հանրապետության մի շարք քաղաքացիներ, ինչու զրկել, չզրկում տեղի ունենում այս տեսակ ինտերվենցիա։ Զրկում ես, այդ դեպքում իրենք պետք է որոշեն։ Դուք այնուամենայնիվ որտեղ եք իշխանություն ձևավորելու։ Ըստ Բարսեղյանի Հայաստանի քաղաքական ապագայի վերաբերյալ որոշումները պետք է առավելապես կայացվեն այն քաղաքացիների կողմից, որոնք ապրում են երկրում եւ իրենց ապագան կապում են Հայաստանի Հանրապետության հետ։ Աստղիկ Խաչատրյան, Խանո Վանիսյան, այսօր։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը։ Իսկ ես ձեզ կրկին հիշեցնեմ, որ այսօր հունիսի 7-ն է եւ Հայաստանում տեղի են ունենում համապետական ընտրություններ։ Ցայք հեռուստաընկերության այսօր լրատվականը ձեզ համար կաշխատի արտակարգ ռեժիմով, իսկ մեզ կարող եք հետևել ինչպես Ցայք հեռուստաընկերության ուղիղ եթերում, մալուխային ալիքներում, այնպես էլ Ցայգի թվային հարթակներում։ Տաղավարում ձեզ համար աշխատեց Ալլա Բաղդասարյանը։ Մնացեք մեզ հետ։